նախագծողը եւ կառուցողը վերցրին շուտ մի հատ ուրիշ հեքի նախագիծ, ելի ուղակի ինքը տեղափոխել է այստեղ այդ նախագիծը ու թվերը, թվաբանական հաշվարկները, ինչ որ բաներ փոխել է ու անունը դրել է Մարտսիկ 2, հա, 2 փեք անունը, որտեղ դաշտ նույնիսկ տեղեր կա, որ ինքը անունը չի փոխել, մոռացել է, որ ընդեղ ենթադրենք Թալմի, գրածել որ Թալմի ջրանցքի վրա է կառուցվում հեքը, այդ նախագծում դրված է, այդ նախագիծը ներկայացվել է ասենք փորձակնության, այսինքն այդպես մարդիկ ամփոփ են վերաբերվում հարցին, այո, այսինքն ի՞նչ հաշվում որ այդ ամփոփության մակարդակը այդ աշխանի է հասածել, ես բնակարանում եմ, որ այսքան ոտի եկել է Ձեզանից բախում, ասենք կարող է ինչ-որ մի հոգուց վախեն և ասել ենք ոչ, դե դրա համար մենք ենք պատկերում, մենք ուժը մեր մեջ է, դե մենք համոզ չենք, դե մենք պատերժ կարեք չլիթում, դե մի հնարավոր չի չնի, որտեղ այսքան մարդ հավաքվի, հնարավոր չի որտեղ, մինչև հիմա այդտեղ էլա, որովհետև մարդիկ չեն հավաքվի ձեր անունից, որին դուք համաձայն են մարդները, եղբայր կապ չունի ինչ են արել, դուք համաձայն չեք դրա հետ, հիմա խնդրի լուծման ձևը հետևյալն է, դուք պահանջում եք գյուղապետին հետ կանչել այդ թուղթը, այսինքն ինքը ոչ վավերը համարում է թուղթը, այսինքն ես սխալ թուղթ եմ տվել, կոր առաջ մոտավորապես 3 օր առաջ ինքը բառացի էս ասել, որ այդ կառուցողը բերել է ինչ որ արձանագրություն, որի տակ ինքը ստորագրել է ու ավականություն ինչ որ մարդիկ, մեկ էլ մի քանի գյուղացի, մի 10 հոգի, իրա ասած եմ կրկնում, ասում եմ դուք կարակ ասեք ինչ էր գրած այդ թղթի մեջ, ինքը ինձ բառացի ասում է չէ, չեմ հիշում ինչ էր գրած, ասում ոչ դուք չեք կարտացի, մի քանի գյուղացի, բայց ինձ դժվար է դա ասածն էլ կան, չեն գյուղապետին էլ ասում, բայց կան չէ գյուղապետին, չեք իրան ասենք, գյուղապետին գնացել իրան ցած, դա դու ուրեմն ասում, չէ ես իրան ասած եմ ասում, դա ցանկեն կան չեն իրան ասում, իսկ 10 համանքի մարդն էլ են ստորագրել որ համաձայն են, 10 հոգով բան չի լինի, բայց ամբողջ համ օրինակը օրեն 10 հոգի կարող է, դես դրա ծրեն դոնուս այսօրվա դրության գետին էլ ենք բան տարկում հողովակի մեջնանում, իրա հունով չեն թողում գա, դառնում անապատ, այս ներքևից եկել եք, ժանգոտ էր, դուք երևի մտածեցիք մենք նախարարությունից ենք եկել, ո՞ւմ մեզ նախարարությունից այո, ո՞ւմ մեզ էկոլոգիայից այո, ես քո նման բնակի չեմ, ես երկրի տեր, ո՞ւմ մեզ Բաղրամյանի 26-ի տարի ինձ վատ նշանակություն ունի, բավջե իրա դու էլ չեմ են ասա, Բաղրամյանի 26-ի տարի ես քո նման ես երկրի տերերից մեկ, քան տեսցու այս ռայման վրա 140 տնտեսություն տնտեսությունը բնաբանով, այդ 140 տնտեսությունից քանի՞ 700 բնակի, այդ 700 բնակչից քանի՞ս նա դեմ, Լևի մշտում 650 այդ 650-ը պատրաստա, պատրաստա ստորագրահավաքանի 100 տոկոս դարձեմար էլ են միա, եկեք սկսենք կտեղ, դա լեն ասին Երևան տնից, եկեք սկսենք կտեղ, հավաքել են ստորագրահավաք, միա ովքեր որ ձեր անձնագրի տվյալով անուն ազգանունով գրում ենք, մենք միա տեքստ ենք էսա հենց հիմա սարքում, մենք մարտի բնակիչներս կամ ես ինչ ես ինչանս դեմ եմ այս հեքի կառուցմանը ու սկսում ենք ստորագրել դրատակ մի ոպե, դա մեր ձեռին դառնում է միա ուժեղ թուղթ, որով մենք գնում ենք ասում ենք ապո ջան, այս գյուղի բնակչության մեծամասնությունը ասում է ես չեմ ուզում, համի թե դու դա նստել ես քո կառավարությունում, թե որտեղ, թե նախարարությունում որոշել ես, այս գյուղի բնակչության մեծամասնությունը ասում է չես ծրագրին, եկեք սկսենք այդտեղից հլա, տեսնում ենք այդ քայլը գնում ենք առաջ, տեսնում ենք ինչ են ասում, հաջորդը եթե տեսնում ենք գործողություն չկա, այդ նույն 650 բնակիչը հետևողականորեն պետքա վերակենում գնումա Երևան, ասում է եկել եմ ապո, չեմ ուզում ես այս հեքը, այսինքն պետք է ինքնակազմակերպեք, մենք ինչքան էլ գան գալու ենք 3 ժամ 4 ժամ մնանք ու գնանք, մինչև չհասնի ենք այդին որ բուլդոզերը գա փորի որ գանք տակը պարկելու կամ ձեր կողքին կանգնելու խնդիր առաջանա, որպեսզի դրան չհասնի եկեք սկսենք էս հարցը, օրինական ճանապարհ եկա դրան, գնացեք նրա տվյալներն իմացեք թե ինչերը խոստացել, հիմա ինչ տուգանք դեր ունի, մենք ենք գրել, այդ մենք ենք գրել, հա ո՞նց աշխատի, նույնն է գալիս է խոստումներն ստեղ տալի, նույն այն ձևի աշխատեք, դուք շատ երրորդական բաներ եք, պապի ջան այդ տեքստը այդ հետաքնությունը արել է Լևոն Գալստյանը, ահա ձեր առաջ կանգնածա, իրան տուգանելին մեր բանի հիմա վրա, բայց այդ կարևոր չի ապսոլուտ, ստեղ կարևոր է նա որ դուք եթե իրականում չեք ուզում իրականում ու տեր եք կանգնել, ուրեմն հիմա առաջ փուլն անդամենը ձեզից եկի հարցերն են, մի դուք պետքա ֆիքսեք այ մեր ընկերոջ ասածի նման
فیکسه որ ձեր գյուղը դեմ է, չի ուզում։ Դեմ թղթին հանձնել։ Թղթին հանձնել։ Խոսակցություններից բանի դանդեն գործողություններից։ Այո, բարա, ինձ ասում է թղթին, եթե ձերին հանձնած թղթին, որ դուք ֆիքսում եք որ ձեր գյուղը դեմ է, հա 90% դեմ է, իրանք շարունակում են իրանք գործողությունը։ Այժմնակ առաջանում է հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը ասեմ, որ նա շատ պարզ քայլ է, ոնց որ մեր երեխեք արեցին, գնացին, կանգնան ճամփի դեմ ասին չեք սարկելու։ Ուներ գյուղով 50 հոգի չկա որ գնան կանգնին ասեն չեք սարկել։ Չէ, ոչ մի չէ։ Չէ, չի հասնի մինչև այդտեղ։ Իրանք հասկանում որ դուք, եթե իրանք հասկանում որ դուք տեր եք ու չեք թողնել ու հիմնավորված տեր եք նաև, այն չեք հիմնավորված տեր, որովհետև ես գետը ձեզ սնուցում ա, ձեզ ոռոգման ջուրա տալիս, ձեզ տալիս այդ ձու գետը կա, հա, ձեզ տալիս այս բնությունը։ Բնությունն բնություն։ Ու դուք դեմ եք որպեսի այդ գետը դառնա մի հատ կներեք ուրբուլակի ջուր, հա, մնացածը գնա ինչ որ խողովակի մեջ, որ ուրբուլակն էլ չեն թողում։ Էսո։ Դե դամ ինչ ֆիքսում ա թղթի վրա, տակը գրվում ա ստորագրություններով, այդ համապատասխան տեղը հարձնվում ա։ Բայց մի ուրիշ քանքիր էլ կա, երբ որ դուք ստորագրում եք այդ թղթի տակ, հիմա մեր պետական ռեժիմը, որը սկսել ա դրա համար աշխատել, անում ա հետևյալ քայլը, վերցնում ա այդ ցուցակը, հատիկ-հատիկ մարդկանց վրա սկսում ա աշխատել։ Այդ դու ես որ դեմ ես։ Հաստատ դեմ ես, հիշում ես, որ այսքան երեխա ունես, ես ունես, ես ունես, վնաս կտա։ Հատիկ-հատիկ սկսում են աշխատել։ Հիմա ձեր գյուղը պատրաստ է, դրա դեմ կանի ասել, որ դու ով ես բավարար։ Ինքդ հիմնականում անիմն էլ գալի վախացնում ես։ Դա վախացնելու process-ն է, որ մեր վրա էլ է սկսել աշխատել, ինքը չի աշխատում։ Կարո՞ղ աջահերները վախ են, այդին վախելու։ Ես չկա։ Եթե վախե, եթե վախելու են, կետ հեկնել են կառուցելու, իրեք հատ էլ վրից են կառուցել։ Ները չեն վախելու, մեծերն են վախելու։ Ջահերները չեն վախելու։ Վերջացած, ասավ չեք սարկելու։ Եթե դուք ներքևից ասեք, մենք պահանջում ենք։ Ինքը առուցի սիրտ այդքան չի կերե, որ իրա գյուղին դե որոշում կարծի, եթե այսքան մարդ հավաքվելա։ Չի կարա, իրանք մարդկացից վախում են։ Նմիկ, մենք որ ստեղ ենք եկել, վերևները արդեն խառնված ասա։ Գյուղապետին հանեք գյուղը, դու կտրել եք, դուք էլ իրա տեղից հանում եք։ Ռոբերտ Գալստյանն ուզում է, որ մեր ինքը գեսը սարքի։ Իսկ մենք չենք ուզում, որ ինքը գեսը սարքի, մենք ուզում ենք, որ միշտ լողանա։ Մենք միշտ դեմ ենք եղել մեր պայմանը, մենք ինչ ուզում ենք, ինքը դեմ է։ Մենք իրանից շատ նեղացած ենք։ Մենք իրան չենք սիրում։ Ու Ռոբերտ Գալստյանն էլ միշտ ուզեցել է, որ գեսը սարքի, չսարքվի գեսը։ Գնա։ Ռոբերտ Գալստյանը ով է։ Մեր նախագահը։ Նա մնաց մնացում է մեր առողջությանը։ Եվ հետո մեր չեք ուտում։ Եթե իրանք գեսը սարքեն, մենք էլ չենք կարողանալ, կզրկվենք ու շոքից չենք կարող։ Կարո՞ղ եք երկաշարժ տեղի ունենալ։ Հա։ Եթե գյուղը հավաքի ստորագրություն, որտեղ իրաց դիրքորոշումը հայտնում է հատկապես, որ դեմ է ինքը, դուք ստորագրեք որպես եւ գյուղացի եւ ավականի, որպես դեմ կստորագրեք։ Եթե էստի մեր մոտիկ գետը ցմակից, ըստ երից քանի կիլոմետր է գնան, որ լողանան երեխի, կմաքրվենք երեխից։ Ես նույն հեքը, որ հիմա կառուցում եմ, ու ինքը լսումների ժամանակ շատ սենց բանով գյուղացներին համոզում էր, որ ես ունս հեք կառուցողների նման չեմ, ես շատ պարտաճանաչ մարդ եմ, ես ոչ չեմ գետը չորացնի եւ այն եւ այն, հետո որ մենք ուսումնասիրեցինք, բարձր գրեթ մարդը նույնն են մի ուրիշ հեքի որը սեփականատերա եւ տնորեն, հա, ինքը 3 հեկի նշանը գիտեմ, որը մի անցած տարի նոյեմբեր ամսին մենք ուղղակի վիդեո նկարանել էինք, ոնց էր ինքը չիչան գետի վրա ունեցող իր հեքում, ուղղակի գետը ընդհանրապես չորացել էր, հաստատ ես այնտեղ փակած էր ընդհանրապես, ոչ ձկնուղի կար, ոչ բան չկար, ու լրիվ գետի հոսքը փակած էր եւ ամբողջ ջուրը 99% ջրի հայեցեւ ասեմ գնում էր խողովակի մեջ։ Ու դրա հիման վրա նախարարությունը ստուգումներ անցկացրեց, ինչ որ վարչական դուգանքի կամ վարչական քույրի է ընդարկել, բայց այդ խնդրի լուծում չի, որովհետև որ այդ համակարգը ավտոմատ վերահսկման հնարավորություն չունի, դու չես կարող պետք է գնալ անդադ այդ տեղնայինը, ինչքան ջուր են բացվել, հա, կամ ինչքան կարելի է եւ այլն։ Հələ չենք ասում, որ այդ հաշվարկը ինչքանով է ճիշտ, ինչքան ջուր ճիշտ է թողել, հա, այդ գետում։ Այս մի կողմից վերահսկողությունը չկա ու հնարավոր չէ վերահսկել։ Դրա համար մի հատ տարբերակը վերահսկողության դա ընդհանուր, ասենք այդ մենք ունենք այսօր 140 գործող հեք, ուրեմն պետք է բոլոր այդ 140 գործող հեքերը միացած լինեն ընդհանուր վերահսկման համակարգին ավտոմատ։ Ու վերահսկվի ինչքան է, նախ պետք է հստակ հակա աշխատեմ, հա։ Դա մայես են ցած։ Սա առաջին հեքն է։ Էս առաջին։ Երկրորդը ներքև է։ Իսկ երրորդն էլ այն աստեղը ճուզն են հակեն, որ այս համջուր կան ունենան կամ չեն ունենան։ Եվ ես գյուղի բնակիչ եմ, իմ երեխիքն էլ են ըստեղ։
բայց պետք է անենք, ստորագրենք, բայց պետք է անենք։ Մինչև ապրիլի 12-ը դա չարվեց, լսումներից հետո մեկ ամիս հետևում է եւ մեր համայնքի ղեկավարը դեռ պատասխան ըստ իր ասելով չի տվել։ Եվ ապրիլի 12-ից հետո հեկի շահագործող կողմը կարող է անցնել կտրուկ քայլերի եւ մեզ կմնա միայն պայքարել ֆիզիկական կերպ, այլ խոչընդոտել իրանց աշխատանքները։ Եվ այսօր մեզ բնապապանները եկան, զրուցեցին, մեզ այն ամենը խոսվեց, որպեսզի մեզ կօգնեն ամեն օրենքի կարգով այս նախագիծը չեյալ, մենք ցանեն որ չարվի։ Ամեն դափի հետ մեզ օգնելով ես կանեմ քեզ, այս չածածրում ջովը։ Այդ գնացել։